ուզում ենք բոլորս պետք է բանակի կողքին լինենք, այսօր մեր երեխի կողքին բդիմենք, եւ դուխ տանք եւ իրանք իմանան, որ մենք ամբողջ ազգով իրանց կողքի կանգնացենք։ Այսօր բոլորս ուրախանանք, լավ քեֆանանք, մեր բանակի զինվորներ ցանկանան առողջություն ու ամփորձակ ծառայություն։ Պանսարյան, գեներալ Գրիգորյանը հակառակորդի վերջին օրերի ակտիվությունը պայմանավորվում է ցեղասպանության 100-ամյակով։ Դուք մեզ լավ գիտեք։ Դուք ինչ են պայմանավորվում։ Ինչ են ասել ակտիվացել։ Ամբողջ աշխարհի ուշադրության կենտրոնը այսօր ցեղասպանությունն է։ Փորձում են շեղել, ամեն ինչ անում են։ Նույն ագրեսիաներ են անում, որ շեղեն մեզ հետ։ Բայց չեն կարող։ Իսկ Նարարյան, Սերժ Սարգսյանն ասաց, որ ամեն ինչ անում են, ասաց, որ նախահարցակ պետք է լինենք, դա ճիշտ է։ Իհարկե, եթե փորձեն իրանք մեր ուր հարցակում, միանշանակ մենք էլ բերի հարցակում։ Դա դա, յա նշանակում, նախահարցակ։ Ես ինձ գիտեմ։ Իսկ միգուցե մենք ենք առաջին քայլի իրավունք։ Չի կարելի, ինչի՞ համար մենք անենք։ Դա դա, մենք հաղթանակը ժողովուրդը ինչի՞ համար անենք։ Ով կռիվը սկսեց իրա վրա էլ մնալու այդ կռիվը։ Թող փորձեմ պատասխանը ստանամ։ Ազատամարտիկները այսօրս ձեզ բոլորը կհավաքեն, մի ահամուտ կլինեն։ Իսկ տարաձայնությունը մեր ազգը միշտ էլ նեղության ժամանակ բոլորս իրար լավ ենք։ Հենց գործերն էս լավանում, սաղս սկսում ենք իմ ու քոնանել։ Աստված չտա, որ վատը լինի, որ դրա համար միանանք են։ Այս ուրախ խորովելի անպայման։ Բայց ասում են նաև դիվերսիաները դրանով էլ պայմանավորված։ Շատ հնարավոր է, շատ հնարավոր է։ Ամեն ինչ հնարավոր է, որովհետև կենթանի է այդ մարդը, այնտեղ զման ոչ մի չի։ Ձեր կողմից դուք կոչ կանեք եւս մեկ անգամ, որպեսզի Պերմիակովը հանձնվի հայ իրավապահներին եւ հայկական ճիշտ էր, որ ռուսական կողմը արդեն այո, ճիշտ ջան, ռուսն ավելի դաժան ձեւով պատժում, ես քեզ ասեմ։